Վստահենք, որ կառուցենք օրենքի երկիր։ Այս կոչով Օրինաց երկիր կուսակցությունը նախընտրական ծրագրի շնորհանդեսը կատարեց Վանաձորում։ Կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը երկու փոխնախագահների հետ միասին անդրադարձան ՆՕԵԿ-ի անցած 15-ամյա ճանապարհին, այդ ընթացքում կուսակցության մշակած օրենքների 200 նախագծերին, ազգանպաստ ձեռքբերումներին նաև հիշեցին, որ վերջին տարիներին իրենց վրա շատ քարեր են նետվել, բայց կուսակցությունը մնացել է վստահ օրենքի երկիր կառուցելու իր համոզմունքների մեջ։ Պետք է ժողովենք մեր ազգային արժանապատվությունը։ Մենք պետք է զգանք մեր պատասխանատվությունը մեր ընտանիքների, մեր զավակների հետ կապված։ Եվ իրոք կարողանանք քվեարկել խղճի մտով, հոգու մտով։ Նախընտրական ծրագրի շնորհանդեսին ներկա էր նաև ՕԵԿ Նորաթու խանդամ համամասնական ցուցակի 9-րդ հորիզոնականում տեղ գտած Նելսոն Զլոյանը։ Ես վստահ եմ, որ մի ահամուր ուժերով հաղթահարելու ենք մեր առջև ծառացած բոլոր մարտահրավերները, ինչպես նաև պատվող և հաղթանակած դուրս են գալու այս քաղաքական պայքարից։ Օրինաց երկիր կուսակցության նախընտրական ծրագիրը տպագիր ձևաչափով 3 օր անց կբաժանվի բոլոր ցանկացողներին, մինչ այդ քաղաքական այս ուժը առաջիկա 5 տարիներին պատրաստվում է մշակել նոր սոցիալական ռազմավարություն, նորանոր օրինագծեր, որոնք կյանքի կոչվելով կապահովեն որակյալ կրթություն, կրթված բնակչություն, երկարաժամկետ վարկեր կտրամադրվեն ուսանողներին, ներկդրվի բյուջետային ծառայողների համակարգ, փոքր բիզնեսի զարգացման համար կստեղծվի պետական երաշխիքային հիմնադրամ։ Այսպիսով ՕԵԿ-ը կվստահեցնի, որ Տեր մարդու տերապետությունն է եւ որ մարդու կյանքը ամենաթանկն է պետության համար։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։